Այսօր միասին հետևելու ենք Վիբետ Հայաստանի պրեմիեր լիգայի 14-րդ տուրի շատ հետաքրքիր հանդիպում Փյունիկը տան ընդունում է Լորի որոշում են թե ով որ կիսադաշտից է սկսելու Փյունիկը մնում է աջ կիսադաշտում մեծ ապագա ամենայն դեպս ակումբի ղեկավարությունը խոստանում է եւ լավ օրեր դեռ Չնայած եղել է, նաև ժամանակատված, երբ Փյունիկ դել է գլխավորել, հանդիպումն իր բեպը արդեն սկսվեց, Լորին գնդակով է, Մոհամադ Լադան արվածում էր, Լադանը Քոչարյան կրծքով կասեցրեց գնդակը, հանդիպման 16-րդ րոպեն է, Լորին իրացնում է ստանդարտը, բայց մինչև այդ սուլելեր, մրցավարը Հիմա էլ Մարինին շատ լավ աշխատեց եւ առաջին դիպուկ հարված։ Օհայոն, բոլորը մասնակցեցին այս գրոհին Լորիի ֆուտբոլիստերից եւ տեսեք ինչպիսի սխալ կորուստ եւ Լևոն Վարդանյանն է շարժվում առաջ։ Սա խախտում է, սա դեղին քարտ։ Գրում է Փյունիկը Լևոն Վարդանյան արված ինչ է անում այստեղ։ Ով էր արվածում։ Արտյոմ Ավանեսյանը արվածեց շատ լավ դիրքից։ Մոհամեդ Լադանը շատ լավ խլեց, հետո Լևոն Վարդանյանը ճիշտ կողնորոշվեց. Նստել էին արդեն ոտքին ավա միջմանը իր ֆուտբոլիստերին. Լադան անցկացրեց փոխանցումը Լադանը. Լևոն Վարդանյան շատ լավ ազատվեց, արվածելը ինչու այսպես. Եվ առաջ անցնելով ասեմ, որ իհարկե այս գրոից հետո կշարունակեմ. Փոխանցում առաջ Սկոբլիկովը թողնում է գնդակը. Ինչ շարունակություն կստանա գրող արված եւ գոլ գերազանց գոլ է խփումով ահա փայլուն խախ փայլուն հարված կատարեց 10 համարը ալմոկ օհայոնը եւ փայլուն փոխանցում տեսեք առաուժոն փոխանցեց սկոբլիկովը կրնկով եւ Օսիպովը փոխարինման մտած հենց այդ մասին էի ցանկանում խոսել Լորին թույլ չտվեց Ստեպանովը Արթուր Ավաքյանը շատ լավ աշխատեց ինչու չգտավ Սկոբլիկովին Մարինի Տուգանային հրապարակում է Մարինին Ռայժեմ գլխավոր հերոսն է այս խաղի Իրացնում Անկյունայինը Փրկվեց Հիմա տեսնենք կրկնապատկերը ինչ պատահեց Ա տեսեք Սկոբլիկովը Արեմուզյանն էլ միացավ երկար գրող ստացվեց եւ ոչինչ էլ չկա այստեղ Ալֆրեդը պետք է կանգնի դաշտ մտնելու քիչ հետո անցավ այս փոխանցումը Ալֆրեդ հարվածել է պետք եւ գոլ Սխալվեց Լորին մանկական սխալ անցավ փոխանցումը եւ փոխարինման մտած Ալֆրեդը գնաց մինչեւ վերջ դարպասապայն էլ պարկեցրեց եւ կարողացավ հավասարեցնել աշիվը իսկ ով է դառնում Սալու դրամանեն ինչպիսի փոխանցում կանգնած նայում էին Լորի ֆուտբոլիստները սա բարձր պաշտոնություն կառուցելու արդյունք մեկ փոխանցմամբ կարող ես կտրել Այսպիսի փոխանցում տեսեք հրաշալի արեց ամեն ինչ եւ Ալֆրեդը տեսեք գիտեք սխալը սխալով բայց ինչ էր անում այս դիրքում Արտյոմ Գոմելկոն անցա փոխանցումը Նահապետյան ոչ Մալաքյաններ փոխանցում արված կլինի ոչ Անկյունային Դանդաղեց Դևիդ Ջուլիուսը փոխանցել է պետք Միացավ, որքից խաղանկերը հեռվից արված Ազիզյանն էր, երկու կողմերի ֆուտբոլիստներն էլ Վերցնում է Հենրիկ Նալբանդյանը, ոչ ոքի 1-1 ավարտվեց Փյունիկ Լորի մրցավեճը